Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ, MJ հեռուստանգիրության եթերում Armenian Evening Business հաղորդաշարն է։ Ինչպես գիտեք, մեր հաղորդման ընթացքում մենք սիրով հյուրընկալում ենք այն մարդկանց, ովքեր ունեն բիզնեսներ, ովքեր արդեն հաջողությունների են հասել իրենց բիզնեսներում, ովքեր նոր են ստեղծում իրենց բիզնեսը։ Մի խոսքով ծանոթացնում ենք մեր հեռուստադիտողներին շատ լավ նոր հետաքրքիր մարդկանց հետ եւ իհարկե աջակցում ենք այդ բիզնեսի զարգացմանը։ Եվ այսօր իմ հյուրերն են հրաշալի տաղանդավոր երիտասարդներ, ովքեր նոր ստեղծում են իրենց, փորձում են ստեղծել են արդեն ընկերություն, փորձում են իրենց ուժերը բիզնեսում, ստարտափ ընկերություն կարելի ասել, դուրս ընկերության հիմնադիր Արծրուն Ավետիկյանը եւ դուրս ընկերության գործադիր տնորեն Վահան Ավետիկյանը։ Ողջունում եմ ձեզ տղաներ։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն եւ այսպես եկեք խոսենք մի քիչ ընկերության մասին, նորաստեղ ստարտափ ընկերությունը դուրս։ Դուրս, այսինքն ես երկու, հա, այսպես հապավումով դուրս որպես դռներ եւ դուրս ներս։ Ինչու դուրս, ինչ չէ դուրսը։ Շատ ճիշտ հասկացեք, մի քանի բարերը ինքը այսպես ասած միքսա, հա։ Դուրս ասելով, այսինքն դուրս ենք ուղարկում հայկական ապրանքները, Հայաստանից դուրս ենք ուղարկում։ Սկզբի համար առաքումներ ունենալու ենք դեպի Ամերիկա, նաեւ Հայաստանում էլ ենք առաքում ունենալու, բայց մյուս անունը, հա, մյուս ինչ բարի հետ ակապված, դուրս, այսինքն doors բարի հետ ակապված անգլերենից, անգլերենով նշանակում է, որ ինչպես այսպես ասած դուր ենք բացում հայկական ընկերություններին ավելի մեծ հնարավորություններ, ավելի մեծ աուդիտորիայի համար, հա։ Շատ լավ, այսինքն ես պարզապես տեղեկացնեմ նաև մեր հեռուստադիտողներին, որ դուրս ընկերությունը դա նորաստեղծ ընկերություն է, որի միջոցով մարդիկ տվյալ պարագայում Ամերիկայի հասարակությանը կարող են ծանոթանալ ձեռք բերել հայկական որակյալ ապրանքանիշեր տարբեր, այսինքն եւ այդ ամենը իհարկե առաքում, այդ ամենը տեղի կունենա։ Մի քիչ ավելի մանրամասնենք, ինչպես ստեղծվեց գաղափարը առասրակ, ո՞նց առասրակ, այսպես նստեցիք եւ որոշեցիք, որ պետք է հիմնեք այսպիսի ընկերություն։ Գաղափարը, ես ուզում եմ ասեմ, մոտավորապես 3-4 տարի առաջ, երբ որ ես ու եղբայրս Անգլիայում ենք սովորում, դպրոց ենք հաճախում այնտեղ, երբ որ գնա տեղափոխվեցինք Անգլիա, այնտեղ հասկացանք, որ հասանելիությունը հայկական ապրանքների այդքան էլ շատ չի, այսինքն ոնց որ ուզում ես գնաս միտեղ, բայց ուզում ես նաև հայկականը քո մոտ պահպանվի, ուզում ես ինչ-որ հայկական ապրանքներ ձեռք բերես, հա, նույն կերպով, երբ որ տեղափոխվեցինք արդեն Ամերիկա, Արիզոնայի պետական համալսարանում ենք սովորում ես ու եղբայրս, էլի այդ սակավությունը կար, հա, հայկական ապրանքների ցանկությունը հայկական արմատներ ամրապնդելու, այդ ապրանքները դուրս ուղարկելու, այստեղ ոնց որ քնցում անելու, հա, ու այդպես արդեն ձևավորվեց ստարտափը մոտավորապես 1 տարի առաջ, ու այդտեղից արդեն Արծուն ջան, լավ, եկեք այսպես, դուք իհարկե սովորում եք, մենք անպայման կզրուցենք, նաև ես ուզում եմ անպայման, որովհետև իրոք շատ խելացի տաղանդավոր երիտասարդներ եք, սովորում եք Արիզոնայի համալսարանում, խոսենք դրա մասին։ Բայց տեսեք, հիմա ի տարբերություն Արիզոնայի, վերցնենք օրինակ Կալիֆոռնիայում, դե բավականին իհարկե դե հայությունն է շատ եւ չէ, պրակտիկապես այդ հայկական ապրանքներն է շատ։ Այսինքն ո՞րն է առավելությունը, որպեսի, այսինքն ինչպես պետք է մարտիկ առասարակ ձեռք բերեն։ Դե օնլայնը, հա, այդ ամենը տեղի ունենում։ Օնլայնը։ Ահա, Վան ջան, խնդրեմ մի երկու բառով առասարակ պատմեք, թե ո՞նց է դա լինում եւ ո՞րն է առավելությունը։ Գուցե եւ դա ավելի մաչելի։ Գուցե դա ավելի, այսպես, այն նայ է, ինչ որ կա, հա, որովհետեւ դե հիմա գաղտնիք չէ, շատ անգամ ես հիմա չեմ ուզում այդ ապրանքանիշների մասին խոսեմ, բայց միտեղ մի խոսակցություն բացվեց, ասում է, դե ասում է, դա ընդհանրապես անունն է, որ հայկականա, բայց դա այն որակը չի եւալ եւ իրենք ինձ ասացին, հա, գիտես ինչ կա, որովհետեւ հա դրել են անունը հայկական, այդ չեմ ասի ինչ, բայց եւ որտեղից են, ինչ են անում բերում, դե ձեր դեպքում բնականաբար ինքը Հայաստանից են ցգալ, ես ինքն ինքն եմ, խնդրեմ։ Չէ, մենք մեր ապրանքանիշը 100% անոնց համոզված ենք, որ ինքը հայկական ապրանքը հենց շեշտը դուրս կամպանիայի դրա վրա է դրվում, որ միայն հայկական հնարավորություն ենք տալիս բոլոր հայկական փոքր, միջին ու մեծ բիզնեսները ամբողջ Ամերիկայով վաճառենք։ Մենք ոնց որ հանդիսանում ենք, կոպիտ ասած բրոկեր կապում ենք հայկական կամպանիաները ավելի մեծ շուկայում, ու հենց սկզբնական միսիան հենց այդ է, էլի, համախմբել հայկական ապրանքները, հայկական բրենդերի լավ ապրանքները, ու հնարավորություն տալ իրենց ավելի մեծ աուդիտորիայի, ավելի մեծ շուկայի մտնել, հա, դեպի Ամերիկա,
որտեղ հայկական շուկան ինքը շատ այտենց շատ բիզնեսների հետ հիմա որ համագործակցում ենք, իրանք մեզ ասում են, որ հայկական շուկան շատ սահմանափակ է, կոնկրետ շատ բիզնեսները ասում են, որ ամսական ինչ որ ասենք X չափի վաճառք իրականացում են, դրանից ավել ուղղակի շուկան չի ձգում, էլի դրա համար հայկական ամերիկայի հայկական շուկան կարծում եմ ավելի մեծ հնարավորություն է մեծ փոքր բիզնեսների համար, ու մեկ էլ վերադառնալով ձեր հարցին, որ Կալիֆոռնիայում շատ այնց հայկական ապրանքներ կան, կան ապրանքներ, բայց իրանք այդքան էլ հայկական չեն, ու մենք, այսպես ասած, ոչ թե միայն կենտրոնանալու ենք Կալիֆոռնիայի շուկայի վրա հայկական, այլ նաև ամբողջ Ամերիկայի, ահա, շատ լավ, շուկային, ոնց որ հայերին փորձնելու ենք գտնենք տարբեր Ամերիկայի տարբեր տեղերից, քաղաքների շտատերից, ու առաջարկենք մեր ապրանքը, որը որ վստահենք, որ ամբողջ շուկայում ինքը մեր հայկականը ոնց որ ամենալավերից է։ Շատ լավ, Վան ջան, Արծուն ջան, լավ, այդ դեպքում մի հատ տեխնիկապես մի անգամից կարծում մեր հեռուստադիտողները արդեն իսկ շահագրգռվեցին, որովհետև իրոք հետաքրքրի, մեկը ես, օրինակ ինձ համար, այ հիմա մենք խոսեցինք եւ իրոք շատ շահագրգռվեցի արդեն։ Ոնց, այսինքն ինչպես տեխնիկապես դա պետք է լինի։ Ոնց մարդը դիմի, այսինքն կայք է դա, դա ոնց է դա, խնդրում եմ ավելի մանրամասն։ Կայքը մի քանի օրվանից արդեն պետք է լոնչ լինի։ Ահա, արդեն կլինի մեկ։ Հա, մոտավորապես 1 տարի արդեն, որ ծրագրավորողները աշխատում են, հա, որպեսզի այսպես ասած user friendly շատ լավ կայք ստանանք, հասանելի լինի ամբողջ Ամերիկայի յուրաքանչյուր տարածքում, ան լոկացիայից կախված, անկախ ավելի շուտ ցանկացած կետում կարողանան մտնել, պատվել, լինելու է doors.co այդպես է լինելու դոմեյնը doors.co, օքեյ, հա, հա, վեբսայթի վրա աշխատում է մեր Հայկ Փորձյանը, վաղը մի ընկեր, արդեն մի քանի տարի որ ճանաչում ենք իրար, ինքը աշխատել է ոնց որ Pixart կոմպանիայում, վստահ եմ որ ունկնդիրները ծանոթ կլինեն, Newcraft-ում էլ ոնց որ աշխատել, Newcraft-ը այսպես ասած վեբսայթների կառուցող ծրագիրը, հա, մեզ մոտ էլ է հենց այդպիսի ծրագիր լինելու, Shopify-ը վստահ եմ ժողովուրդը ծանոթ կլինի, Shopify տիպի Newcraft-ը այդպիսի ծրագիր է, որ website են կարողանում կառուցել մարդկանց համար, մարդիկ հենց մտնում են, ինչ-որ template են վերցնում, հենց մեր մոտ էլ է այդպիսի հնարավորություն լինելու, հա, այսինքն Shopify ինտեգրացիա ենք ունենալու հենց մեր կայքում, այսինքն եթե ինչ-որ brand ունի Shopify-ի website, կարող է մեր մոտ արդեն այդ Shopify-ի կայքը գցել հենց մեր մոտ, ու մեզ մոտ կարողանան արդեն պատվիրել, հենց արդեն link արած լինի, հա։ Շատ լավ, դա ավելի մի քիչ այսպես ոնց որ մասնագիտացված ասեցիք, որովհետև ես օրնակ մի քիչ ավելի տարիքով մի փոքր, ալի մի քիչ երիտասարդական ասեցիք, որը շատ իհարկե լավ է, որովհետև մենք էլ լսելով ձեզ ավելի երիտասարդանում ենք, այսինքն doors.co, հա, սիրել հեռուստադիտողներ, այսինքն արդեն մի քանի օրից կայքը պատրաստ կլինի, doors.co, մտնում ենք այդ կայքը եւ այնտեղ ցանկ է, հա, տարբեր ապրանքանիշների, ինչ ցանկ է լինելու, ինչ ապրանքանիշներ։ Շատ լավ հարց, 4 կատեգորիայի ապրանքա լինելու, 4, ահա, լինելու է fashion, այսինքն շորի հետ կապված ամեն ինչ, լինի կոշիկ, շորեր, չգիտեմ, աղջիկների համար, տղաների համար, այնտեղ նաև լինի հայկական միան, հայկական նայն, հենց ամենասկզբնական միսիան հայկականը համախմբել մեկ պլատֆորմում, լինելու է այդպես fashion, լինելու է jewelry, հա, լինելու են զարդեր, լինելու են դեկորացիաներ եւ լինելու են art and education, այսինքն ինչ որ սովորեցնող գրքեր, չգիտեմ, այնտեղ գունազարդող, պեսպեսի հենց color book-երն են լինելու, վստահ եմ գիտեք Գյումրու ու Երևանի քարտեզը, այսինքն տարբեր տեսակի ապրանքներ փորձել ենք միտեղ համախմբել, որ մարդկանց հետաքրքրի, հա։ Շատ լավ, այսինքն տվյալ պարագայում իրեք իդեպ ուզում եմ ասել, որ շատ լավ կատեգորիաներ են, որովհետև տեսեք, այսպես հա մի քիչ կարող է կոպիտ չնչի, բայց ամեն ինչ որ կապված է ուտելու հետ, էլի ավելի լավ, ավելի հետաքրքիր ու կարևոր։ Հիմա փաստորեն մարդիկ գտան, հա, որևէ մի զարդ են ուզում կամ չգիտեմ, հա, ինչ որ fashion, ինչ որ մի բան ուզում են, այնտեղ կա պատվերը, իրենք պատվիրում են, կատարում են գնումները, հա, գնացին, օրինակ, չենք խոսում Կալիֆոռնիա, չենք խոսում Արիզոնայից, օրինակ, չգիտեմ, Նյու Ջերսից, հա, այսպես գնում կատարեցին, ոնց է այդ ամենը տեղի ունենում, այսինքն ոնց, քանի օրում է հասնում, ինչպես է տեխնիկապես հասնում միջև այդ տվյալ պարագայում գնորդը, հա,
այսպես ասեմ, shipping-ի հետ կապված համագործակցում ենք կամպանիայի հետ, լոգիստիկ կամպանիայի հետ ենք համագործակցում, որը մեր volume-ի հետ կապված է, այսինքն ըստ մեր չափականակի ինչքան ապրանք ենք վաճառել ամսական, մեզ տվյալ չափով զեղչ է հա դրամադրում, քանի որ շատ մեծ չափով ենք կանխատեսում ապրանքներ վաճառել կայքում։ Մոտավորապես 1-2 շաբաթվա ընթացքում այսպես է լինում shipping-ը, երբ որ ապրանքը վաճառվեց, մենք ինչ որ պահեստ եւ այլն այդպիսի բաներ չունենք սկզբնական շրջանում, այսպես է լինելու, երբ որ order-ը դրվեց, մենք գնում ենք վերցում ենք ապրանքը, հա, վերցում ենք ապրանքը բրենդից Հայաստանից արդեն տոները վերցում են Հայաստանից։ Այսինքն այնտեղ նույնպես կա ձեր մասնաճյուղ, հա, որը գտնում է արդեն Հայաստանում։ Այնտեղից վերցնում ենք ապրանքը ու արդեն տանում ենք լոգիստիկ կամպանիա, այնտեղից արդեն ուղարկում են Ամերիկայի իրենց Glendale warehouse-ը, լոգիստիկ, եւ այնտեղից արդեն յուրաքանչյուր կետ Ամերիկայի փորձելու ենք առաքել, հա։ Թե լինի New Jersey, թե լինի Lubbock, ցանկացած արդեն ուրիշ շտատ, ինքը ցանկացած տեղ ամբողջ Ամերիկայով մենք shipping իրականացնում ենք, էլ շատ լավ։ Իսկ այսինքն տվյալ պարագայում դա իրոք շատ գովելի է, որովհետև դե գաղտնիք չէ, որ շատ եւ շատ ընկերություններ հայկական, իրենք ուզում են, ցանկանում են դուրս գալ ամերիկյան շուկա, բայց այդ հնարավորությունը չունեն, որովհետև դա կապված է շատ եւ շատ հարցերի հետ։ Դե դուք նպաստում եք, որ այդ մարտիկ փաստորեն այդ ընկերությունները այսպես իրենց արտադրանքը ներկայացնեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իսկ ես հիմա մեր իդեպ մեր հերոստատիտողները եւ առասրակ հիմա մեզ բոլոր հերոստատիտները ովքեր դիտում են եւ Հայաստանում կարծում են, որ թե կարծում այդպես Հայաստանում նույնպես կսեն, իսկ ո՞նց ձեզ գտնեն Հայաստանում, որովհետեւ չէ՞ որ հիմա ավելի քան համոզված եմ շատ եւ շատ ընկերություններ կցանկանան համագործակցեն, այսինքն ձեզ հետ կապ հաստատեն, որպեսզի արդեն այդ ցանկում նաեւ իրենց անվանումները լինեն, հա, ո՞նց ձեզ հետ կապ հաստատեն Հայաստանում։ Մենք այդ կարող են կապ հաստատել թե զանգով, թե իմեյլով, կարող ենք հեռախոսահամար տրամադրել։ Այո, խնդրեմ հեռախոսահամարը հենց հիմա կարող ենք տրամադրել Հայաստանի, հա։ Հայաստանի, հա, մեր մենեջերի համարը կարող ենք տրամադրել։ Այո, դե ընկերության մեջ, այո։ 098-54-41-12 Ալեքսանդր Թալելյան։ Այո, 098-54-41-12 այդ հեռախոսահամարով, սիրել հեռուստատիտողներ, այն ընկերությունները, ովքեր այսպես գտնվում են Հայաստանում եւ ուզում են ներկայացնել իրենց արտադրանքը Միացյալ Նահանգներում, կարող են կապ հաստատել ընկերության, դուրս ընկերության հետ եւ արդեն համագործակցությունը արդեն կարծում շատ այսպես տեղին կլինի եւ արդյունավետ։ Ինչ կարող ենք նաեւ email-ն էլ տրամադրել, եթե դեմ չեք, info@doors3.io-ով, հա, .co, կարող են մեզ հետ կապ հաստատել ու այնտեղից արդեն մենք կուղարկենք կոնտրակտը, իրենց ամեն ինչ կներկայացնենք, ամեն ինչ շատ սահուն ձևով փորձում ենք համագործակցությունը փորձել, որ ամեն ինչ շատ սահուն լինի, հա։ Շատ լավ, իսկ տվյալ պարագայում էստեղ, հա, իսկ որոշակի առումով մտավախություն, հա, կարելի ասել, չկա որ այստեղի կոնկուրենցիային դժվար, հա, որովհետև դե էստեղ էլ կան, չէ, այսպես արտադրանքն է, то есть որ հայկական, հա, որոշակի արտադրանք են արտադրում, չկա դժվար մտավախություն, որ այնուամենայնիվ կարող է կոնկուրենցիան այսպես դժվար լինի։ Կոնկուրենցիա կարծում ենք, որ հաստատ կլինի ու նամանավանդ այն ժամանակ, երբ որ արդեն website-ը սկսի գործել ու արդեն հաջողություններ գրանցենք, բայց վստահենք, որ մեր ապրանքը այնպիսի ապրանքներ ենք ներկայացնում, օրինակ հենց շատ կամպանիաներ հայկական եղելա, որ մեզ դիմել են ու մենք ուղղակի չենք ցանկացել այդ կամպանիաների հետ համագործակցել։ Այդպես էլ է լինում։ Մենք էլ ենք ընտրում, թե ում հետ ենք համագործակցում։ Էլի լինելու է պլատֆորմում, website-ում NPC հարթական, նենց է սարկած, որ յուրաքանչյուր մարդ կարողանա գրանցվի ու իր ապրանքը վաճարի դուրսով, բայց մենք էլ ենք այդ process-ը անցնում, որ որակավորման մի քանի էտապներ են, որ անցնում է այդ էտապների միջոցով, նոր հաստատվում է ու արդեն կարող ենք դուրսով ոնց որ վաճառել այդ ապրանքը։ Շատ լավ, իսկ ես մի քիչ նաև կցանկանայի քանակության մասին խոսել, հա, դե օրինակ մարդիկ կան, ովքեր կայքի միջոցով կարող է ինչ-որ մի բան պատվիրեն եւ մարդիկ կարող են այն մի հատ բիլիկով այն որ շատ ուզենան, հա, նաև
դա հնարավոր է լինում էլի նույնպես քանակությամբ, այսինքն ապահովել քանակություն։ Քանակի հետ կապված խնդիր չունենք, այսինքն չկա խնդիր։ Ընդհանրապես խնդիր չկա։ Մարդկա օրինակ կարող է ուզենա մի հատ փոքր, չգիտեմ, գիրք պատվել կամ ինչ-որ նկար պատվել, հա, կայքից, մարդկա կարող է ինչ-որ, չգիտեմ, 20 հատ ապրանք փորձի պատվել։ Իհարկե արդեն շիպինգի հետ կապված գները այդ կբարձրանան եւ քիչնեն, հա, ըստ քանակության, ըստ քաշի, ըստ չափսերի։ Եվ նաեւ մաքսային, հա, հարցեր կա, չէ՞, որ այդ մաքսազերծում պետք է լինի ու մեկ բան, հա, եւ նույնն է նաեւ վերաբերվում է երևի թե զարդերին, չէ՞, այդպես չի։ Քանի որ մեր կամպանիան այնպես է, որ փորձել ենք, այսպես ասած, այդ հայերեն լեզվով ասել, արանքները գտնել հայ ամնջի հետ կապված, մաքսազերծման հետ կապված շատ մեծ խնդիրներ չունենք, բայց միշտ այս միշտ խնդիրներ լինում են, էլի այդ սահմանը անցնելու ժամանակ, թեկուզ կարող են կարող է մեծ ապրանք լինի, փորձեն բացին նա տեսնեն մեջ ինչ կա, միշտ այդ խնդիրը լինում է, հա։ Մենք մտածում ենք սեզոնական շրջանում ուտելիք ու նաև ալկոհոլ էլ բերենք Հայաստանից, որտեվ դե մեր ուտելիքը ոչ մեկ չի կարելի հասնել, թթուլավաշ ու տենց պոպոկներ, տարբեր ուտեսներ, բայց քանի որ այդ մաքսազերծման առումով ուտելիքը ու ալկոհոլը ավելի մի խնդիր է, FDA-ի հետ կապված կարող է խնդիրներ հանդիպենք, դրա համար ոնց որ այդ կատալոգները արդեն մի կողմ թողեցինք ու կենտրոնացանք 4 գլխավոր կատալոգների վրա։ Շատ բարի։ Եվ կցանկանամ նաև Արծուր ջան, Վան ջան, նաև մեր հեռուստադիտողները հիմա որոշակի առումով այսպես հարց կուղեն։ Լավ, մարդիկ պատվիրեցին, կատարեցին գնումներ, հա։ Երաշխարհորած, այսպես կա երաշխարհում, որ այն ամենանիվ, հա, որ ոչ մի խնդիր չի լինի տվյալ պարագայում։ Դե մարդա, չէ, ինքը գնում է, որ ինքը լինի ապահով, որ այն ամենանիվ ոչ մի խնդիր չկա տվյալ պարագայում, ապրանքը տեղ կհասնի։ Եթե դե հիմա ինչ որ կան խնդիրներ առաջանա, անմիջապես իհարկե գումարը հետ կվերադառնա, այսինքն ինքը լինի ապահով, որ իր գումարը տեղ կհասնի եւ չի կորի։ Կա որոշակի առումով երաշխավորումներ տա։ Մեր հենց policy-ի մեջ, website-ի policy-ների մեջ տարբեր խնդիրներ, եթե լինում են, մենք ամեն ձևով փորձելու ենք address անել այդ խնդիրները, եթե օրինակ shipping-ի հետ կապված խնդիր լինի, shipping logistic կամպանիանը պատասխանատու լինելու, եթե օրինակ ապրանքի հետ կապված խնդիր լինի, այսինքն բրակ կամ ինչ որ վատ ապրանք լինի, արդեն բրենդն է, հա, պատասխանատու դրա համար, եթե արդեն այդ ընթացքում, երբ որ մենք վերցնում ենք ապրանքը ու արդեն տանում ենք կամպանիա, որտեղից արդեն առաքվում է, այդ ժամանակահատվածում է խնդիր առաջացել, այդ արդեն մեր պատասխանատվության տակ է, հա, այսինքն տարբեր մի քանի կողմանի խնդիրներ կարող են լինել, մենք բոլորը երաշխավորել ենք, որ ամեն խնդիր կարա ճիշտ ձևով լուծվի։ Շատ լավ, իսկ կա գաղափար առասարակ, որ դե ինչ որ նայվ էստեղ կան հայկական իհարկե ընկերություններ, ովքեր իրենք արտադրում են, չէ՞, հայկա, եւ ուզում են իրենք հայկական շուկայում ներկայացնել, կա ինչ որ գաղափար մտածում, հա, այսպես մտահղացում, որ ինչու ոչ հետագայում նաև էստեղի որոշակի առումով հայկական ապրանքներ ներկայացնել Հայաստանում։ Կոնկրետ ներկայիս առումով դրա մասին չենք մտածել, որ հայկական ապրանքները ստեղ արտադրվող ուղարկենք Հայաստանում, բայց բացի նրանից, որ հայկական ապրանքը Հայաստանից ուղարկելու ենք Ամերիկայի յուրաքանչյուր մաս, նաև իրականացնելու ենք shipping Հայաստանի տարածքով։ Ահա, հա, յուրաքանչյուր մարդը, որ Հայաստանում գտնվող, կարող է նաև Հայաստանում մտնել մեր website ու իրականը պատվեր իրականացնել ու մի քանի օրվա ընթացքում, մի կամ երկու օրվա ընթացքում Հայաստանի յուրաքանչյուր տարածքում մենք կարողանում ենք ship delivery իրականացնել։ Օ, այսինքն տվյալ պարագայում Հայաստանում ինքը ապրի, Հայաստանում էսպես դիմի, եւ ինչու ոչ, միան, իսկ հնարավոր է, իսկ դա միան կապված է Ամերիկայի Միացյալ Նահանգների, իսկ չկա նաև մտահղացում, որ online-ը, այսինքն այսպես աշխարհագրություն, հա, դեպի Եվրոպա եւ այլ, հա, կա, չէ՞, երևի կարծում, պետք մտքեր կլինեն հետագա։ Իհարկե, այդպես ասած, մեծ նպատակներ կան, նպատակներ, որ Եվրոպա արդեն ապրանքները հասանելի լինեն, ուղղակի shipping-ի հետ կապված պետքա կամպանիա, որ ունենք դեռ, որը հասանելի կլինի այնտեղ ու մաչելի գներով, հա, կարող է տեղափոխի։ Կան կամպանիաներ, ուղղակի շատ մեծ գումարների մասն է խոսք, այսինքն եթե մարդը պատվիրա մոտ մի 20 դոլարի ապրանք, հա, ինքը ավելի շատ shipping-ի կամպանիա shipping-ի գումարն է տալիս, քան թե հենց ապրանքի գումարն է, հա, ուզում ենք
այնպես աներ, որ շատ մաչելի լինի, որ մարդիկ կարողանան նորից օգտվել, վերադառնալ կայք եւ նորից ապրանք փոխել։ Շատ կարեւոր է մեր համար, որ եթե մի անգամ պատվիրեցիր, անպայման պետք է customer-ը ոնց որ հետ գա, էլի։ Return-ը շատ կարեւոր է մեր համար։ Իսկ կա այսպես հետագայում իհարկե այսպես հավատարիմ հաճախորդներ լինեն, հա, մարդիկ ովքեր այսպես մեկ մի քանի անգամ գնումներ կատարելուց օրինակ ինչ որ որոշակի բոնուսներ ստանան, հա, երևի թե այդպես նույնպես չէ՞ մտածել եք այդ ուղիշը։ Հա, այդպես էլ լինելու, նաև կայքում լինելու է wish list-ի հասկացողությունը, հա, եթե մարդիկ շատ ապրանք են կատարում, իրենց մոտ հասանելի կլինի նաև wish list կարգի սերվիսը, որտեղ իրենք կարող են login լինելու ժամանակ wish list ստեղծել, իրենց ապրանքները վերցնել, ոնց որ գցել այդ հատված, ու երբ որ ինչ որ տոնա լինում կամ ծննդյան, չգիտեմ, Christmas, Thanksgiving տարբեր արիքներով, իրենց հարազատները, իրենց address-ը իհարկե security հետ կապված չունենան իրենց address-ը, բայց կարողանան ընկերները նաև ապրանքները պատվել ու այդ մարդու այս address-ը մինչև դուր այդ մարդու կարողանան ապրանքը հասնել, հա։ Մի խոսքով, շատ լավ գաղափար, իրոք ես հաջողություն եմ մաղթում եւ կցանկանամ նաեւ այ հիմա մի քիչ զրուցենք, դե աստորեն սովորում եք, նալ ուզում եմ մասնագիտությունով, սովորում եք Արիզոնայի համալսարանում։ Արտուն ջան, դու մասնագիտությամբ majors public service and public policy, նաեւ երկրորդ minor ունեմ political science։ Ահա, այսինքն հանրային կառավարում։ Հանրային կառավարում, շատ լավ։ Իսկ Վահանը։ Ես business administration-ը կոչվում եմ major, business administration։ Այսինքն տվյալ պարագայում կարծես թե այսպես ինքնից մասնագիտությունով է, հա, այս աշխատանքը, որովհետև բիզնես կառավարումը իհարկե անում է գործադիր տնօրենը, դե արդեն մնացածն արդեն ավելի այն ասպարեզում իհարկե արդեն արծրունն է անում։ Իսկ դժվարություններ առհասարակ, նաև ինչու որ, դե հիմա դուք համարձակություն եք, դա իրոք շատ գովելի է, որովհետև ես միշտ բարձր եմ գնահատում այն երիտասարդներին, ովքեր ուժ են կարողանում են այնուամենայնիվ իրենք ստորմը ստեղծել։ Դուք հիմա փորձել եք ստեղծել եւ կարծում եմ շատ լավ կլինի, չնայած դա նոր է, բայց ես ավելի քան համոզված եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Իսկ օրինակ այդ ձեր երիտասարդներին ինչ խորհուրդ կտաք դուք, ովքեր նույնպես այսպես ոչ թե վախում են, այլ համարձակություն չեն ունենում ստեղծել այդ ամենը։ Այ խնդրեմ դուք եք իսվեք, որպեսզի ձեր երիտասարդությունը ինչու՞ նաև ինչու ոչ, նաև տարեց մի քիչ ավելի տարիքով մեծ մարդիկ նույնպես համարձակություն ունենան եւ անկախ ամեն ինչից ինչ որ կարողանան ստեղծել այսպիսի բիզնեսներ։ Ես ճիշտն ասած հենց այդ հարցի ժամանակ պատկերացեցի ինձ մոտ մի 2 տարի առաջ, երբ որ այս ամեն պլանները, երբ որ ամեն ինչ գրի էի, հա, առնում, ու ինձ թվում է հետո ամենաառաջին քայլը հենց գրի առնելն է, որ միտքը այդպես է մարդու այնքան գործողություն են լինում օրվա ընթացքում, որ ամեն ինչ մոռանում է։ Ինձ թվում է ավելի ճիշտ կլինի, երբ որ մարդը այդ մտքերը գրի առնում, հետո այդ արդեն ինչ-որ պլան է ստեղծում, հա, ու այդ մի հատ առաջին ուղակի գործողությունն է, որ պետք է մարդը անի, հետո դրանից հետո արդեն իրար հետ կապված գործողություններ են, որ հաջորդականությունը շատ է, առաջին քայլը, որ գրեցիր քո քայլերի հերթականությունը ու սկսես ամենաառաջին քայլից, քայլերը հաղթահարելով հասնես քո սկզբնական կետից մինչև վերջնական կետ։ Ու կարևորը շատ ռիսկային լինելն է, հա, հիմա մանավանդ այստեղ որ ապրում ենք, շատ ռիսկային, եթե չլինես, ասենք մեծ հաջողությունները մի քիչ ավելի դժվար կլինի հասնել ու ավելի երկարատև կլինի, քան թե որոշակի կարճ ժամանակահատվածում ավելի մեծ հաջողությունների հասնել, հա։ Եվ ես առասարակ կարծում եմ, որ պետք է նաև հենց ինքներդ վստահեք ձեր ուժերին, որովհետև այդպես է ստացվում, որ պրակտիկապես, հա, մեծ ամասամբ լավ էսպես ասեմ, եթե ինչ որ մի այսպես նախաձեռնությամբ ինչ որ մի գաղափար ունես, սկսվում ես սովորաբար միշտ քեզ մարդիկ փորձում են հետ կանգնեցնել այդ գաղափարից, ա չէ դե լիքը կոտնած, չէ պեչի, չէ չի ստացվի։ Չէ, հա, բավորը սենս լինի։ Այդ դա է շատ կարևոր, որ այն ամենը հավատաս քո ուժերին, որովհետև հա, ես իհարկե նման ձեր ընկերությունը այսպես նորով է, հա, նոր ենք այդպես ասեմ, ստատ բացինած որ ինքը գաղափարն էլ է նոր, բայց այնուամենայնիվ եթե որևէ մարդու հետ ես ավելի քան համոզված եմ, որ ձեր գաղափարով խոսեք, կասեն իրանք անգամ չգիտեն որ դա նոր է, որ Հայաստանից է, հա դե առաքում են էլի, հա պետք է ձեզ ինչներին ապա չի եղել, չի երևի դներ ալինելու, որ ձեռնտու չի լինի, հա, ձեռնտու չի լինի, ձեզ պետք է չնայեմ մի անգամ են հայրը կգցեն, չգիտեմ, բայց միտեք խաբ, հա, միտեք խաբ, շատ լավ, այո, այնուամենայնիվ պետք է, այո, հավատալ ուժերին եւ այսպեսի մեր
երիտասարդների նման Արծրունի եւ Վահանի նման փորձել ստեղծել այդ ամենը։ Եվ եզրափակելով Արծուն ջան, Վահան ջան, մեր այսօրվա հաղորդումը եւս մի երկու բառով այսպես նորից կրկնենք այն ամենը, ինչ պետք է լինի։ Այսինքն դուրս կետքո մի քանի օրից արդեն այդ կայքը կլինի հասանելի։ Սիրելի հեռուստադիտողներ, կայքի միջոցով դուք պատվիրում եք Հայաստանից հայկական, այսպես հայկական օրիգինալ ապրանքը, այնինչ ցանկանում եք, ցանկը լինելու է 4 այսպես կատեգորիաներ են լինելու, որ այսպես fashion, jewelry, զարդեր, այսինքն զարդեր է լինելու, նորաձևություն է լինելու, art and education, կրթության, այո, վերաբերյալ գրքեր տարբեր եւ դեկորացիաներ եւ դեկորացիաներ, այսինքն ընտրությունը լինելու է, այդ դու կարող եք պատվիրել այդ ամենը եւ այսպես արդեն Հայաստանից այդ ամենը կհասնի ձեր տուն, հա, միանգամից տուն կհասնի։ Եվ նաև մեր Հայաստանում գտնվող մեր շատ սիրելի ընկերներ, ընկերություններ նույնպես կապ կարող եք հաստատել, որպեսզի նույնպես դառնաք այս մեծ հրաշալի ընտանիքի անդամ եւ նույնպես կարողանաք ձեր արտադրանքը ներկայացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներին է մասին է խոսքը գնում։ Մենք ամբողջովին ես դա ուզում եմ եւս մեկ անգամ նշել, այստեղ հարցը չի միայն Կալիֆոռնիայի կամ միայն Արիզոնայի կամ չգիտեմ որտեղ, ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներով այդ ամենը կարող է այսպես դառնալ հասանելի եւ նաեւ անպայման եւ նաեւ անպայման ուզում եմ նշել, որ այս ամենը նաեւ Հայաստանում կարող է։ Այսինքն Հայաստանում գտնվելիս պատվիրեք, գիտեք ինչի, շատ լավ գաղափար է, որովհետեւ բացի նրանից, ովքեր մարդիկ մեր Հայաստանում են ապրում, մեր մայրենակիցները, նաեւ շատ մարդ կա, հա, այսպես զբոսաշրջտուրիստներ, հա, ամառվա այսպես առավել եւս ամառվա ամիսներին, հա, կարելի է ասել ամբողջ Ամերիկան Հայաստան այսինքն մեր մոտ միջև ամառային են Ամերիկայի մեջ, հա, մեր այսպես գնում են Հայաստան եւ այնտեղ կարող են այդ ամենը պատվիրել իրենց հետ, ավելի հասանելի արագ ժամանակային առումով, ավելի ձեռնտու կլինի պատվիրատուի համար ու հա 1-2 օրում անպայման կհասնի էլ ցանկացած տեղ, որտեղ որ Հայաստանում լինեն, պատվելուց 1-2 օր հետո հասնում ապրանք, արդեն հասնում է, շատ լավ։ Դե եթե եւ եթե մի քանի այսպես որևէ մի մախտանք մեր հեռուստադիտողներին ցանկություն, նույնպես կարող եք դիմել եւ սիրով կեզրափակենք մեր թողարկումը, խնդրեմ։ Ցանկանում ենք ասել հեռուստադիտողին, որ դուրսից ապրանք պատվելու դեպքում մենք օգնում ենք հայկական բրենդերին, հա, այսինքն ոչ միայն մենակ մենք մեր ստարտափին ենք, այսպես ասած, support անում, պատվիրելով, order դնելով, այլ նաև օգնում ենք հայկական բրենդերին մեծ հասանելիություն ձեռքբերել ամբողջ Ամերիկայի տարածքում եւ մեր ինչու՞ չէ նաև այլ ազգի ներկայացուցիչներին սովորեցնել, որ հայկականը որակով է, հայկականը լավն է ու մեծ ապրանքների տեսակներ ունենք, հա։ Այն մի բան էլ ես ավելացնեմ, սկզբի շրջանում դե բարձր կենտրոնանալու ենք հիմնականում հայկական շուկայի վրա, մեր հայ բնակչության վրա ամբողջ Ամերիկայով մեկ, բայց հետագայում նաև տարբեր թե affiliate marketing-ի միջոցով, թե տարբեր ձևերով փորձելու ենք հասանելի դարձնել նաև ոչ հայ համայնքին ամբողջ Ամերիկայով մեկ, որ ավելի promote անենք մեր հայկականը, որ վստահենք, որ հաստատ ավելի լավ որակը, ավելի մաչելի գներ ու մեր խոսքով հրաշալի նախաձեռնություն։ Ես Արծրուն ջան, Վան ջան, ձեզ մաղթում եմ հաջողություն։ Ես կարծում եմ, ավելի քան համոզված եմ, որ ամեն շատ հաջողված է լինելու եւ մի քանի տարում արդեն իրոք այսպես ամբողջ աշխարհով մեկ դուրս ընկերության մասին բոլորը կիմանան եւ բայց եկեք չմոռանանք, որ առաջի քայլերը սկսել ենք ստեղից, AMG-ի Երուսաղեմյան եթերից, այո։ Շատ լավ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզ եւ մաղթում եմ կանաչ ճանապարհ եւ հաջողություններ ձեր բիզնեսում։ Ձեզ ենք շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Armenian Evening Business հաղորդաշարն էր, որի ընթացքում մենք հյուրընկալում ենք այն մարդկանց, ովքեր ցանկանում են կիսվել իրենց բիզնեսներով, ներկայացնել մեր հանրության այդ ամենը։ Այնպես որ եթե դուք նույնպես ունեք բիզնեսներ եւ ուզում եք անպայման, որպեսզի տեղեկացված լինեն մեր հեռուստադիտողները, հասարակությունը առհասարակ դիմեք մեզ եւ մենք սիրով կհրավիրենք մեր հաղորդմանը։ Այսօր այսքանը, ձեզ հետ Արմեն Թադևոսյանն էր։